Arıyoruz Estarek. Merhaba. Aslında mi atel çıkıp neyin? Neyin sen gerek aneli? Yer. Esol irigun. Kam at boyu çeto. 1, 2, 3, 4. Get up, get on up. I like a sex machine. Get on up. Get up, get on up. En akçık et baymana bol benim. Yer. Eski şut. Ay gidin sen, gidin sen. Jami ne var bu araba? Çık gidin. Sıkar! Hizmet! Պարոն գնա պետք է ծովը։ Ինչ եք անում այս ժամը այստեղ։ Պարոն գնա պետք է ուղակի մարզվում էին։ Հիմա ի՞նչ ժամ է Խաչատրյան։ Քուլ հրաման եղել, հա՞։ Ճիշտ այդպես։ Բայց չեք այս ժամին մարզվում։ Հրամանը չեք կատարում։ Ես չեմ հավատում, որ իրանք այս ժամին մարզվում էին։ Լավ։ Էս բոլորը Երկու արտահերտ վերակարգ եք ստանում։ Վազեք վաշտ։ Լսում եմ, լսում եմ։ Հետո Բաղդասյանը մտավ Գինոսյանի հետ, դες չկարցան կռվենք։ Խիճիդ մեր ընդ կկռվել եք երիք չէր ձեզի։ Հլոտես ես դրան ինչ եմ անել։ Բարված էր այդ ինձանից։ Քանի անգամ սխալ տեղ խփեց։ Կարելի է ժամանակ առ ժամանակ վերահսկողություն տալ տղեկի հետ, թե չէ յախշի օդին գելի։ Հաստատ։ Քանի արդա է ստացար։ Երկու։ Սա դի քյար մնաց էլի։ Դրա ի՞նչ է քյար։ Քեզի չէ, ապճան, ընձի։ Դու վարու ժապկարը ինչքան հերթապակարնիք, ես չեմ կայնի, քյար չէ ինչ է։ Աղբելս ուսում ես ես, հայլ քո տեղը կկանգնեմ։ Հա, կուզեմ, հա, էլ կայնի։ Նա ես էլ ես։ Վաշտ, հապսա, զգաս, ազատ, տղեր կեսա գնում ենք շարարապարակ, հրամանատարը ուզում ալսի, թե ոնց ենք երկելու բանակի երկը, բոլոր վաշտերին լսելը մենակ մենք ենք մնացել։ Հդիկ ինչի մալի, որ բարում էլ Էլեքսեցյան։ Դե եթե լավ երկեք, մի հատ մեծ միջոցառում ալներու, այդ միջոցառման ժամանակ երկեք։ Դե մեր վաշտից լավ երկող չկա հաստատ։ Դե այդ արդեն շարարապարակում կերևա։ Ա, ես այդ երկի բանը, երաժշտությունը մինուս են ասում, ինչ են ասում, է։ Հա, հա, մինուսը։ Հա, այդ մինուսը ճարել եմ, որ երաժշտության տակ երկենք էլի, տեղը տեղին հավեսով երկենք։ Բայց պարոն Մարիսյան, մի հատ պետք է փորձենք այդ մինուսով, որ ավելի լավ ստացվի։ Բա, էլի սկսեց, է, պարոն Ռաֆին։ Չէ, ճիշտ ասում, պարոն Մարիսյան, դառնալով պետք է անպայման պարապենք, որ լավ ստացվի։ Լավ, ես դիսկը վերցրու։ Երկը պարապեք, որ ես այս ժամից գնում ենք շարարապարակ։ Սա ի՞նչ ասում է։ Ա
հարցը գերազանցում ես դիսկուկ, հա? Հա։ Ինչ ես միացել, էլի երազանքների մեջ ես։ Չէ, մելո, պարապում էի։ Ինչ պարապել, աղջիկ ջան, աբրանք սարցնե։ Չէ, քայլել եմ։ Դու ի՞նչ քայլես, ուզի, շարայեմ դի քայլես։ Վայ մելո, այս մարշի տակ չէ պետք է հարցանիքին քայլենք։ Ես էլ պարապում էի, որ երաշցան տակտի տակ ընկնեմ։ Սուսի, ինչ մարշ, շարայեմ դի քայլենք։ Նայ։ Կապնի։ Աղջիկ ջան, քո դու քես ցնդել ու՞ր աստեղ մա։ Այ դե մելո, պատկերացրու որ մարտիկ են ու մեզ են նայում։ Սուսիկ, ինձ ի՞նչ պետք է որ ես պատկերացնեմ որ այդ մարտիկ կան, սուսիկ։ Բայց դե մելո, չես հասկանում ինչ եմ ասում։ Մեր հարսանիքն է։ Մենք քայլում ենք, մեզ նայում են մարտիկ։ Ժպտա։ Ժպտա։ Այ բարա, դու վաբշե սամասուտ ես երե, հա այս հողի վրա։ Ինչ հարսնի գլա, հա հանգստացի դե մերոպը։ Ինչ հարսնի։ Քեզ ինչ-ի ես ծառայեմ գլա, բանագի զորացրվի մելը, տես տեն ինչ եմ հասկնանք ի՞նչ կերնի։ Նոր դա էլի պսակնիկ, հասկցա։ Հա բայց եսա զորացրվելու ես, չէ՞։ Հա սուսիկ, զորացրվիմ նոր այդ հարցերը քննարկել կեմ, ի՞նչ ես։ Ոչ, Մելո ջան, հենց հիմա ենք այս հարցը քննարկելու։ Այս օրվանից մենք պարապում ենք ու դու շատ լավ ժամանակ ունես հիմա։ Հիմա գնացինք։ Ժպտավան։ Բարև է, դի ամորը ծերով էր ամյանը։ Դի չէ մեր այդ կողքինն է մեր այդ սուսիկ։ Մենք ան խմել ես մորդե չէ, ջան ջան, խալխիկ ընկտանց բարև քուդա։ Դի դու շպտո մելո վայ, մորդիկ են նայում են, չէ։ Սխիել արդ չեմ շպտամ։ Մերը չեմ հասկանում, մեր հարսանիքին էլ ես սենց թթված դեմքով ըլնելու։ Հա միշ պիտենը։ Մեր շպտամ որ ձերոնք ես են, նայք մելոն ինչ չէ շպտա, մեր աղջիկան է արեմ ինչ շպտա։ Ինչ ուրախ չես, հա։ Ոսպես շարունակվի, իարգի չէ, կովը մեր ախ Լսի ինչ եմ ասում քեզ Մելո։ Այսօր Իրիկունը դու գալիս ես ու մենք մեր տանգոն ենք պարապում։ Եղավ։ Ձախ։ Ձախ։ Ձախ, աջ, ձախ։ Երկը լավ ստացում ա Դանելյան։ Ճիշտ այդպես։ Ձախ ուսն առաջ։ Մենակ մեկ ենք երաշխությունով բանով երկելու։ Ճոխ առնելու էլի։ Այդ տեցը կարել որ մեզ հավանի, չէ՞, պարոն Մելիքսեցյան։ Հա ո՞նց։ Դեից լավ եք երկում։ Եսա երաշխությունով բանով էլ կհամեմի, վաբշե շեդևր կդառնա։ Տեղում։ Ռաֆայելյան, ես եմ։ Իսկ մոտ։ Լսում եմ։ Ես դիսկը տարշտա, դուր հերթապայի օգնականին, թող միացնի, որ մեծ դինամիկներով լսենք։ Լսում եմ։ Ոտքերը ուղեք, հավասարվեք, ձախ, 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 աջ, ձախ, ուղիղ, ձախ, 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 աջ, ձախ, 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 Եսա կգա հրամանատարը։ Պարոն Մելիքսեցյան շարքային Ռաֆայելյանը կատարեց ձեր հրամանը։ Տվեցի ձիսկը։ Ճիշտ այդպես, հրամանատարին տեսա, այս կողմ էր գալի։ Կանգնի շարք։ Լսում եմ։ Դե ձեզ տնամ։ Մենք պետք է ապացուցենք, որ ամեն ինչով լավն ենք։ Պետք է ցույց տանք, որ երկրորդ վաշտը, թե երկով, թե մարտավարությամբ, թե խիզախությամբ առաջին վաշտն է ամբողջ զորամասում։ Բայց պարոն Մելիքսեցյան, երկրորդ վաշտը ո՞նց կա առաջին վաշտը լինի, եթե առաջին վաշտ կա, հետո երկրորդ վաշտը երկրորդ վաշտ է, ելինչ։ Համբարձում դու լավ հասկանում ես, թե ես ինչի նկատի ունեմ առաջին վաշտ ասելով։ Լավ ուղղվեք։ Աբսար։ Զգաստ։ Համասարություն դեպի կենտրոն։ Պարոն գնդապետ, երկրորդ վաշտը շարված է ձեր հրամանով։ Երկրորդ վաշտի հրամանատար ավագ լեյտենանտ Մելիքսեցյան։ Ազատ։ Ազատ։ Պատրաստ եք։ Ճիշտ այդպես։ Դες սկսեք։ Թույլ կտաք զանգեմ զորամասի հերթապայի օգնականին, ասեմ թող երաշխությունը միացնի։ Ուզում ենք երաշխությամբ կատարենք։ Լավ, զանգի։ Պատրաստ եղեք, եսա միացնում եմ։ Ա
Արտելիքը կակաչը, կամին զանա, կամին զանա, զանա, Իմյանը կապուտա չէ, կամին զանա, ճերմակ դոշետ, բանա, Ինչ անեմ, որ կանաչեմ, կամին զանա, կամին զանա, զանա, Սորգի շերյարկը կանչեմ, կամին զանա, ճերմակ դոշետ, բանա, կամին զանա, ճերմակ դոշետ, բանա, Ես չէր, պարոն գնդապետ։ Ես հասկանում եմ, որ ես չէր։ Երևի ինչ-որ թյուրիմացություն ա եղել։ Բայց տղեկը նես երկեցին, ոնց որ հատուկ պարապաս լինեին։ Հե, երկրորդ վաշտ։ Ես հատուկ էի կարել։ Ոչ մի երբ։ Մինասյան, ես ինչ ա նշանակում։ Չիդեմ պարոն կնդապետ, ես տարի մենք է երկեցինք։ Դուր կտակ պարոն կնդապետ, գնամ շտապ պարզեմ ինչի սենց եղավ։ Ոչ մի կերպ, թող առանց երաշտության երկեն։ Լսում եմ։ Հապսար, զգաս, բանակի երկը, երկիր։ Երազի երկիր հայրերի, Սայլան կարող է խառնել ուրիշ բանից միացրել։ Չէ, ինչ որ տվել են, նենն միացրել եմ։ Ուր այդ ծիսկը։ Սա։ Ավելի ոնց որ նույն ծիսկը լինի։ Լավ, Մուսայլան։ Ոնց է խառնվել դիսկը։ Ռաս կարող է ճամպին հիշել ես, որ զեմի շատ կսիրես կամ հակառակը ու դիսկը փոխել ես։ Չէ, ես էլի զեմի շատ եմ սիրում։ Ոչ մի բանը չեմ փոխել, ինչ տվել է, այնի տարը տվել եմ ընդեղ։ Բևուստ ինձ իլևի է եղբինեք ջան։ Չնայած բանը վաճի երկինք, չէ՞, քամիզանն։ Հա, բայց կապած երկինք իշխոր պարաբել էինք։ Հա, սա գիշերդ են երկե, մինալ ջան։ Հենա տավա, մի ադամ այդ վերջիկը դոր։ Սաղ սիրա հետ, ի՞։ Կամի զանա, ճերմակ դոշտ բանա, ճերմակ դոշտ բանա, ճերմակ դոշտ բանա։ Եմ բոյին ես վերջի կատորն է տզել։ Չէ համ ես որտ ես տենց բաղթ։ Սգաս։ Շարվեք։ Այդ ինչ ձիսկ եք տվել, այդ ով էր փոխել այդ ձիսկը, հա, այդ ու մտահացումներ, հա, Մինասյան։ Մենք հատուկ գետուղությամբ չենք աշխատել, բայց երևի դիսկը խառնվել էլի։ Ռազմիկ, որտեղից էր վերցել այդ ձիսկը։ Դուք որ տվել եք, էդա, պարոն Մելքսեցյան։ Բա ինձ ով էր տվել, որ երկիք վերջացեցիք, ով այդ ձիսկը ինձ տվեց։ Ես տվեցի, բայց տվել եմ այն դիսկը, ինչ որ դուք եք ինձ տվել։ Ես քամի զանան էի տվել այդ տղան։ Ոչ մի կերպ։ Ձեր տվածը բանակի երկի մինուսներ, հենց դրա տակ էլ պարապել ենք։ Ձեզ 5 րոպե ժամանակ եմ տալիս։ Պարզում եք ով արել այդ հումորը ու գալիս ինձ ասում եք։ Ոչ մեկ էլ հումոր չի արել։ Բայց լուրջով է խառնել։ Դե տղեկ։ Սիրում եմ քեզ։ Մոռացել ես, ամպույրներով, կոչքերով ինձ այրեցիր, սիրում էի հոգուս վրա վերք թողեցիր, սիրում եմ քեզ,
մոռացել։ Լավ, լավ։ Գակ։ Ապես քթից վրի այս երկու մազն էլ թրաշեմ, չէ՞։ Հա, ո՞նց համո ջան, քիտը թրաշի ապեր, որովհետև հաստատ այդ մարալը քիտըդ կպաչի։ Վախ։ Լավ, համ ես գնամ, ասեմ որ արձակման թերթիկները դուրս գրեն, որ գնանք։ Արագացրու ապեր, շուտ արա, գնա, գնա, ել չեմ դիմանում, գակ։ Արա, համո, բայց պատկերացնում եմ, ապեր որ դու այդ աղջկան տենաս, ինչ կլինես, արա։ Արա, ես կհարվես, կլսվես ես կրուկների տակ։ Երևի ապեր։ Հեսա կգամ։ Մոռացել ես բույրներով, կոճկերով ինձ այրեցիր, սիրում էի հոգուս վրա վերք թողեցիր, սիրում եմ քեզ, գնա, գնա ուրիշին դու հավատա, գնա, էլ քեզ չեմ մոռանա, ափսոս կյանքս անցավ, գնաց, սերս մնաց, սիրում եմ քեզ։ Բայց ո՞նց եղավ որ այդ դիսկը հոդս ցնդեց։ Հա, բայց դուք էլ տեսաք, չէ՞, որ իմ մոտ ձեր բերած դիսկն էր։ Հա, սա դիսկն էլ իրար նման են։ Էդ ի՞նչ միասելու բանա որ։ Հա, բայց կարևորը լավ երկինք, հրամանատարն է գոհ էր։ Մեզ էլ ի՞նչ ա պետք էդ։ Հա, հիմա ի՞նչ տարբերություն, ո՞վ ա փոխե։ Ճաշկացա։ Այդ գլխիս օրին եք խաղում ու չեք ուզում իմանամ ով էր որ պատժեմ, հա՞։ Դե ուզում եք սաղ Վաշտին պատժեմ։ Այդ քեզ էլ ուղարկել էի որ բարեխոս ես, հա՞։ Դո բերանը փակի է։ Եթե 5 րոպեից այդ հումորով տղեն չներկայացավ ինձ, սաղ Վաշտին պատժելու եմ։ Մելիքսեսյան ջան, դրա իղազնի չէ ախ որ ազատ ես, դուրս գնա ստեղից։ Լսում եմ։ Եկեք սկսենք նրանից, թե դու որդից ես այդ դիսկը վեգալ է, Վարուշ։ Ես, ինձ Գարիկն է տվել։ Ուրեմն Գարիկն է փոխել։ Ինձ Քաջիկն է տվել։ Ուրեմն Քաջիկն է փոխել։ Այ քեզի բանից Ռաֆին է տվել։ Ուրեմն Ռաֆին է փոխել։ Ինձ այդ դիսկը Մխոն է տվել։ Ուրեմն Մխոն է փոխել։ Էդե ուպ։ Էդե չեմ հասկանում, Քստիկյան ստացվում է, որ ասենք այդ ուղոդը ես եմ, հա։ Քստիկյան։ Ես եմ Քստիկյան, հենց սրանն է եղել։ Արա այդ չեղջիմ, արա ոնց կարեմ Մխոձյան տես բանանի։ Արա չեմ ճոգում, դու ես չէ դիսկը վերցրել մագի միջից։ Իհե, մագի իմ կողնին նստած, ես եմ վեգալ, կնոպկեն սխմի, բացվավ ասի բարև ձեզ վեգալը։ Արա նայի ասմա կնոպկեն, տո կնոպկեն չէ, կոճակին, անաղարդ հայոց լեզուն աղարտեցիր։ Արա լավ ձենը տի։ Արա որ չեմ տելի քեզ անդազահանանում, հմբո, էդի չի նշանակում որ դու չես վաստակ էդի։ Որ դու հանեցիր տվեցի Ռաֆին, չէ՞։ Իհե Ռաֆին էր գողս Ռաֆին, դվի բա ինչ ենի։ Դվի ասի տեր դուր տղեքին թոտան Մելիքսեսյանին։ Քաջիկն է ինձ ասես տուր ես կտամ, ես է տվեցի։ Ոնց։ Ես ասի գնամ բատինկե քեզ չոտկեմ, Գարիկ ասես տու մոտս, չոտկես կտամ։ Դե որ դու գնում էիր իրա մոտ, ես է տվի քեզ որ տաներ իրան տայր։ Իս ինչ շեղթը է գոյա միացությունը այ աղբենյակերը։ Իսի սերեն է տվի, նիներեն է տվի, նիտերիներեն է տվի, ուշ։ Տղեք, ասաց եթե 5 րոպեից չասիք վավարը, սաղ Վաշտին պատժես եմ։ Է, պրինցիպի սաղ Վաշտն էլ արել այ քեզի բան։ Արա դե հիմա մեկը փոխանցելուց փոխելա դիսկը, թե դի պատահաբար արա, թե դիտպան բարը, չգիտեմ։ Էլի ինչի՞ մաս կնեմ, դիսկի եղաս ինչ արա, մի հատ ջեբիներդ նայեք, չկա դիսկ ոչ մեկի մոտ, էլ նայեք։ Ռաֆի դու էլ նայի։ Իմո չկա։ Չեմ հասկանում, դիսկի եղած ի՞նչ արա ասել, ասող քելեք, հելենք մտ վերևը նայենք արա։ Հելեք։ Պարոն Մուրադյան, ախր երկուսով ենք ուզում դուրս գանք։ Ես էլ ասում, որ երկու արձակման թերթիկ չկա։ Հա, բայց պարոն Մուրադյան, համոյի համար ենք էլ դուրս գալիս, իրան ավելի շատ ա պետք, քան ինձ։ Դե ուրեմն իրան կտամ, մեկա դու շատ ես դուս եկել։ Չէ, չէ, ավելի շատ ինձ ա պետք, համոյի շատ ինձ ա պետք, պարոն Մուրադյան ջան, ուղղակի ինքը իմ հետ ա դուրս գալիս էլի, իսկ ես կարիքից դրթված եմ գնում։
Դրես չեմ հասկանում։ Երբ խելքներդ բրդմոզ մեկ դուս գնակ, հոտ են շիձևը։ Ոչ մի կերպ, ուղղակի շատ կարևոր է։ Երկու ժամով, մենակ կգնաս ու կգաս։ Լսում եմ։ Բայց սրա ինչն ա դուր եկել ես աղջկան չեմ ջոգում։ Վերցրիր։ Ինչ է։ Արձակման թերթիկը ինչ է։ Չէ, ապեր չտվեց։ Ինչքան խնդրեցի, համոզեցի, բաների չտվեց։ Գակ, ուզում ես մի հատ էլ ես մտնեմ, ասեմ շատ կարևոր է էլի բան, տենց։ Չէ, ապեր իմաց չունի։ Ասես Գագո ջան, որ լիներ մեծ սիրով կտայի, բայց որ չկա ոնց տամ։ Արդի, պտի գայր էլի երեկ գիշեր հետը, սամ։ Ես ինչ ես ասում Գագո, ես է տրամադրվել էի։ Ինչ անեմ, ապեր։ Այսօր մի հատ այդ աղջիկ հետ խոսեմ, տենեմ կարա գա Իրիկունը կապեպե գնանք տենանք։ Հա էլի գոնե տենց ապե։ Համոն, ապեր կարաս ինձ մի 1000 լիրան փող տաս։ Ինչ ես անում։ Արա պետք է էլի դուր հետո կասեմ։ Արա համ ջան, մի հատ նվեր առնենք էլի այդ աղջիկին, ասես դատար ձեռով մի քիչ սիրուն չի։ Երբ կտաս։ Ապեր, հեսա հենց մեր փողերը տվեցին կտամ, ջիջոր ջան։ Արա ապերին 1000-ն էլ դուր էլի համո ջան։ Չէ, ես ինձ պետք է։ Արա համո ջան, ապեր մի հատ նորմալ նվեր պետք է այդ աղջիկան առնենք, ջիջոր ջան։ Հետո բացի դրանից այդ նվերը ոչ ես չեմ տալու, դու ես չէ վերջը վերջով տալու, 1000 դրամով ինչ կարեմ առնեմ, ոչ մի բան։ Համո ջան, հենց տվեցին մեր փողերը, ապեր ես քո 1000 դրամը հետ կտամ, կիսով ենք, չէ առնում, հոմերակին վրա չի։ Չէ ապե, 1500-ը կտաս։ Օլո ջիգյոր ջան, 1500 կտա, մեռնեմ ջանին։ Քո սրտով թողերնի, ախպեր ջան։ Ուղեր ջան։ Արա, ես մի բան չեմ հասկնում։ Այդ մինուսով, որ պարապեցինք, բան արեցինք, հետո դու չու վերցրիր։ Իհը։ Հապա ինչ եղավ այդ դիսկը չեմ ճում, կարամ ինչև կու վերսնել ինչ-որ մեկը փոխելը։ Ես ուզում էի փոխել, ենը չթողեցի։ Հաշկես սրա մատը խառնա, հա։ Հա հմբը, կարող է դնտեսքում բերե դիսկերը փոխելիս։ Դու այմար տացմեպ չէ, վայ։ Արադեսես չէ եղավ է, ոչ մեկ ոչ բանիս տեղյակ չի։ Արա իսկականից մարդ դան չի հասկնում, արա։ Տեղեք ստե դիտավորությունքը։ Ստի ծածկը դեմփոց ու ծածկը գմփոցկը։ Դե ծածկը խփոցի է գնում։ Երը դի սա խփիր էր էլի շխփոցի։ Բայց ինձ մայլն այս տղեն լուրջ եմ ասում։ Ջենի, մենք ստի ներվը հրույց, սերտը կերիք, ներվը տուպրեց վիճակում գցեն բրնում ենք, թե ոնց կարա անհետանը հոդս ծնի է դիսկը։ Դու եկի լեզվիտ ես տելիս տի տղա ջան։ Բայց ես լեզվիս չեմ տալիս, ես ընդամենը ուզում էի ասեի։ Ու ընդամենը մի ասա նույն բանը։ Հետո սմայլը որնա չհասկացաք, մի քիչ գրական հայերենով խոսացեք։ Լավ, ախպեր, ասենք խոսքի ես կասեմ, մի հատ կոնկրետի դիսկ կբերեն, կտանք Մելիքսեսյանին, կպրծնի, կփակվի կետա։ Մելիքսեսյանին այդ դիսկը պետք չի։ Իկուզել իմանա, թե ով է փոխել այդ դիսկը։ Ոչ ժողում եմ, մենք վազեցինք էլի տղեկ։ Իսկ որ մեզնից մեկը գնա ասի, որ իրա մոտ ա եղել այդ դիսկը, շփոթ մունք ա եղել։ Մենք մեր մեջ կպարզենք էլի իրականում ով ա եղել այդ մարդը։ Դե հիմա այդքան ժամանակ չունենք էլի։ Ես համաձայն եմ, Վարուժ ջան, շատ լավ ա չարքեր։ Հա բայց ով գնա։ Ով գնա։ Ենի ով զանգը կախի, հա։ Հեմբա դու։ Հեմբոն էլի գնա ասի, էլի աշչկա, էլի անցնի տղեկին։ Բայց ես չեմ հասկանում, ինչի՞ ենց հեմբոն։ Ինչի՞ պետքա մեղավորը չպատժվի։ Ինչի պետք անարդարությունը գովերկենք, ինչի՞։ Լավ, հսկցենք գրը։ Չոքիր բգի սերը, հսկցենք իր քնուր ես տեղ քնում։ Քաջի։ Դու։ Հա, ես էլի ասենք, կնամ ասեմ նես չի, որ վախենում եմ կամ բան, բա որ ինձ ասի ինչի շուտ չէր գալի ասում, ես ինչ պտե ասեմ։ Երեկ ասես,
Շուտ չէր բաց այդ վետնում ինդը, նուր բաց այդ վրտվեմ նուրիկը. Այ, ես կգնամ. Ե, են է շե, որ ես չեմ գնա. Կարող են շուգիք ես չեմ կարա գնամ. Ես ինքն դուխ ունեմ, որ կարա միթըմ, ուլը դիտանեմ այդ սեղ մոմենտները. Դե ոնց գիտես. Բայց պատվականի գնելը ճիշտ է, ես կարծում եմ, ես տենց եմ կարծում. Տղեկ, իր ասաց 5 րոպեն անցել է։ Դե տղեկ, ուզում եք ես գնամ։ Նետ, բրատ, դու որ գնաս հաստատ կջղայնանա։ Ինչ տղեկ։ Ինչ է տղեկ։ Բենեք սվերիսիս։ Ես նույն մխուն եմ արել, նորվը մի քիչ առաջ վստիկ այնաց մխուն, ինչ այլի խիկ դիս նայան պլշած։ Հելև ջոգի լավ ես կգնամ, հա։ Հանուն երկրորդ վաշտի ու ես քաջարի մալտիկների ես կգնամ։ Հետո սպասի ես։ Չիշտ ես ասեմ, Արսյում ջան, ես քո հետ համաձայն եմ։ Ես էլ այդ ենց մտացում, տղե գնալը ճիշտ չի։ Արա լավ, բա ինչ պետի անենք։ Այ մար թողեք ես գնալ էլ է։ Արա դի վերենգի տիղը տելի հմբը արա, դու էլ հա վիվիշկա բաներ ես, անեմ ես կգնեմ, ես կգնեմ, երի ինչ ես ուզում դրա նվսիս։ Ստի ունիշ մումենտ է վլի մերը։ Ես կգնեմ, կգնեմ սաղ վզով կանեմ, վզիս կվեգալեմ այսիս կբարձեն մեշկիս, այսինց ծեղված, այսինց չկրտելին կետը։ Հանում ես, Վաշտի, քաջ մալտիկների, ես գնում եմ նատուրի։ Թո լուրջ գնաց, հա։ Ինչ է։ Հեջ, հեջ։ Հե, հեջ։ Անտոն, կարող է գագոյին տեսել ես։ Ապե գագոն քաղաքա դուրս եկել։ Ոնց քաղաքա դուրս եկել։ Ոնց են դուրս գալի։ Ուզում եմ իմանամ իրան արձակման թերթիկ ով ա տվել։ Մուրադյանը։ Ես ինչ ես ասում, Անտոն։ Ես ինչ ես ասում, արա։ Հիմի տա մրութը ջարդեր, ավելավար չասեր։ Մի բան հորին էիր, ճշմարտությունը դրի ճպսիր երեսիս, արա։ Դե ասենք ոնց որ շփոթություն է եղել էլի, պարոն Մելիքսեցյան, ոչ մի դույզնինչ դիտավորություն չի եղել էդ է։ Ուր այդ իշկ Արևշատյան։ Դե հարցն էլ հենց գալի հանգում է նրան, ոնց որ մենք էլ չենք կողմնորոշվում, ուր է այդ դիսկը, ամբողջովս էտեղ էլ ես մագի մեջից հանի տվի տղեկին ու հետո էլ չենք հիշում, ասենք։ Ես ձեր ձեռքներ կարեք նորի ժամանակ էր կիմանաք, ֆիզիկականը լավ կօգնի, որ հիշեք։ Չէ, չէ, մենք դեմ չենք ձգումներին, պարոն Մելիքսեցյան, քավնիցի, պրոստը տենց վաբշե չենք հիշի, այդ ինձ վաբշե կմոլենանք ու վերջ։ Վաշտը դրսում շարվի։ Չեղավ, հա։ Ասեցի վաշտը դրսում շարվի։ Լսում եմ։ Տեղավորվեք։ Պատրաստ։ Դատարիր։ 1 2 1 2 1 2 1 Թույլ կտաք պարոն Մելիքսեցյան։ Ձայն չլսեմ։
Չէ, պարոն Մելիքսեցյան, ուղղակեն դիսկի համար բան եմ հիշել, էլի։ Ասա։ Բայց սենց ոնց ասեմ, սենց հարմար չէ։ Ինչ ասում ներքև ասա։ Պարոն Մելիքսեցյան, ասում եմ, իմ կարծիքով այն դիսկը մագի մեջ է մնացել։ Չէ, դա իհարկե իմ սուբյեկտիվ կարծիքն է, էլի։ Կատարել վարժությունը։ Այս ամկանները կզարմանան որի ժամանակ կիմանաս։ Այդ էլ արդեն իմ սուբյեկտիվ կարծիքն է։ 1 2 1 2 1 2 1 2 Hey! Gel! Mıkho? He, öpinek. Mıkho? Այն ռեպի վերաբերել գիտես ինչ եմ մտածում, այն որ ուզում էիր գրեիր։ Այն քամի զանա երկը կա, այ դրա վրա կարելի է թույլ ռեպ հավաքել։ Պատկերացրու սենց։ Քամի զանա, զանա, քամի զանա, ճերմակ դոշը, բանա, ու մտնում է ռեպը։ Դե մի դու պեղ պինեք, ես աշկիս ջոգում եմ սրա էպի կենտրոնը որդից է գալի։ Այդ դիսկը մոտ է, հա։ Այսօր եկել էի ձեր վաշտ, որ այդ դիսկը դնեի լսեիր, այդ էլ լնդե չէիր։ Դու այդ դիսկը դրել ես մեր մագի մեջ, խշտում։ Հա, ինչու ես հարցնում։ Փուֆ արա, փուֆ։ Ինչ եղավ։ Խշտում, գիտես մկաններս ինչքան են քեզ հիշե։ Այդ ձգումներ անելուց հրաս մեմ սուս մնացեք, ամոթա չի կարելի, բայ ես այդ խշտունի Վայ լշտուն, ես ինչ արիս դու չես պետք էր ցնի, վայ։ Ваше благородие, госпожа разлука, Все мы с ней не встретимся, вот какая штука. Письмецо в конверте, погоди, не рви, Не везет мне в смерти. Гердян, вон цес. Повезет в любви. А прям банчер. Амаджан, верным сортит. А прям нес хангар цаки стат свет им гнали. Есть че узум гнали, а прям мурадян арцак ман терти катавет. А сец гнам и кинч ханг стат сес верчеле шатес дарвел. Есель гнаци, Амаджан. Բա իմ համար ինչի չվերցրեցիր։ Ընկերոջը ձեռից խլում ես այդ աղջկան, այն աղջկան, որ ինձ է հավանել։ Ապեր, քեզ չի հավանել, քո քիթն է հավանել։ Բայց իմ, ոչ թե քո։ Այդ չտվեց, համո, չտվեց, ինչ անեմ, չուներ այդ մարդը։ Այն փողերս էլ խապեցիր, վեկալեցիր, չէ ձեռիցս։ Արա չէ, վայ։ Հենց հիմա տուր փողերս։ Արա լսիլ, համ։ Տուր ասում եմ, արա լսիլի, բայց Ապեր, այս գիշեր, այդ աղջիկը գալիա մեր զորամաս, կապեպեի մոտ, հանում քեզ, գալիա որ քեզ տենա, համոջ ջան։ Լուրջ, արա հա լուրջ, ապեր ջան։ Այս գիշեր գալու է։ Հա ապեր, ռադի տիբիա անա բուդից ձեզ, չիրիս ադբոյա, տեր էդ ադբոյը, չէ, ու ադբոյա համոջ ջան։ Արա ապեր, մի խոսքով ադբոյից հետո ինքը ստեղա լինելու։ Արա վայ ես մերեմ քո սրտին, գանկո ջան, արա, արա իմ Հացս ծոխի ինգեր, արա։ Արա, բա, արա համուջան, ես հոյի մամար չեմ գնացել, ջիգեր ջան։ Տերիմ ես գնացել եմ քո գործերը դզեր եմ, որ այդ աղջիկը կան քեզ տենա, ջիգեր ջան։ Բա չը մնաց ապեր, մի քանի ժամից այդ աղջիկը ստեղ կլինի, համուջ ջան, ջիգեր ջան, մերեք մի նեղաց ինձ Տղեկ, ասում եմ, մի հատ բան անենք, հա, ադբոյից հետո։ Իմ գալու կապակցությամբ գարեջուրա բանը, հա, իր աղի ձողիկներով, հա։ Ասա տենա Մինասյան։ Էս պիվեկը իմս էր, ես էի սյոր բերեր։
արելի կնեցիր։ Եկավ։ Պիտի քեզ չզանգել։ Էլի կնեցիր։ Կակո։ Ո՞ս դիտանում ենի, ու են դանում։ Դեպի ինչ պտի ենեմ, պտի տանին, խոտ ճագատս չեմ պացի, որ չաստի մեջ պի վայն խմեն։ Zimmorner ենք մենք, կայլում ենք վսա, ուչ ենք նա։